Հայկ Տիգրանյան, որ փուլում է գտնվում ռազմաարդյունաբերական համալիրի կառուցումը։ Նախընտրական շրջանում դուք խոստանում եք, որ ստեղծվելու են ռազմաարդյունաբերական գործարաններ, որտեղ արտադրվելու են զենքեր, բացվելու են աշխատատեղեր։ Ուր են այդ գործարանները։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ մի նորություն ասել, հենց ավելի ճիշտ ակնարկել մի նորության մասին, որ իրականում գաղտնիք է, չեմ կարող ամբողջական ասել։ Ուրեմն մի քանի օր առաջ ինձ ցուցադրվել է Հայաստանի ռազմաարդյունաբերական համալայնի արտադրանքի մի նմուշ, և այդ նմուշի գոյությունը Հայաստանի Հանրապետությունում վկայում է, որ Հայաստանում ռազմաարդյունաբերական համալիրը նոր մակարդակ է դուրս գալիս և նոր բարձրության վրա է հայտնվում։ Այդ նմուշի ամենակարևոր առանձնահատկությունը ոչ միայն այն է, որ ինքը գերժամանակակից արտադրանք է, այլև կա շատ կարևոր մի նրբություն, ինքը զրոյից հավաքվել է Հայաստանի Հանրապետությունում, Եվ այդ միայն, որովհետև միայն այդ արտադրանքի գոյությունը այդ վկայում է, որ Հայաստանում կան պրոֆեսիոնալներ, Հայաստանում կան մասնագետներ, ովքեր կարող են զրոյից ռազմական նշանակության արտադրանք թողարկել, և ես այդ տեսնելով մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք, որ մենք պետական պատվերք իջեցնենք այդ արտադրանքի համար, որպեսզի արտադրությունը նորմալ ընթացքով շարունակվի, և իհարկե պայմանավորվեցինք, որ ջանքեր կգործադրենք այդ արտադրանքով կամ նրա մոդիֆիկացված տարբերակներով միջազգային շուկա դուրս գալու ուղղությամբ։ Այնպես որ ես ընդամենը 3 օր առաջ տեսել եմ սեփական աչքերով մի բան, որին նույնիսկ մի քիչ հեշտ չէր հավատալ։ Չեմ ուզում շտապել, բայց գործնականում չնա շտապելու բան չկա, արդեն կարող եմ և մեզ բոլորիս շնորհավորել այդ ձեռքբերման առիթով, մնում է, որ դա արդեն արդյունաբերական շարունակությունը ապահովենք։ Հա, իմիջիայլոց ուզում եմ ասել, որ արդեն հիմա, ոչ թե դա արդեն փորձարկված նմուշ է, և զինված ուժերը հաստատեցին, որ դա բարձր արդյունավետության գերժամանակակից արտադրանք է։ Օգտատեր Մերիի հարցը. Պարոն Վարչապետ, ինչպես պետք է լուծվի այն հարցը, որ ուսումնական հաստատությունները փակ են և դասերը կատարվում են հեռակա ուսուցման, բայց մարդիկ կան, որ չունեն ինտերնետ կապի հնարավորություն և համակարգիչ։ Ես սովորում եմ Բուհում և իմ դասերի մեծ մասը համակարգչով են, ու ես դասերից հետ եմ մնում, քանի որ ունեմ համակարգչի և ինտերնետ կապի խնդիր։ Նշեմ նաև, որ անվճար սովորող ուսանող եմ և իմ նման շատ ուսանողներ կան, որ ունեն նույն խնդիրը։ Ես ուզում եմ ասել, որ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարը արդեն պայմանավորվածություն ունի մեր բջջային կապի օպերատորների հետ, նրանցից մեկը արդեն մեկնարկել է, բայց մյուսները նույնպես կմիանան, նոր սակագնային փաթեթ են առաջարկելու հատուկ հեռավար ուսուցման համար, որից կարող են օգտվել ինչպես աշակերտները, այնպես էլ ուսանողները, դրանք լինելու են արտոնյալ պայմաններ։ Խնդրում եմ հետևեք, ուղղակի սակագների անունը ես տարբեր օպերատորներ տարբեր անուններ են դնել, դրա համար ես անուն չեմ հիշատակում, որ չստացվի, թե կոնկրետ մի փաթեթ եմ գովազդում։ Եվգենի Ավետիսյան, խնդրում եմ պատասխանել, ինչ միջոցներ են կիրառվում հայրենադարձությունը խթանելու համար, և արդյոք նախատեսվում է հայրենիք վերադարձող ընտանիքին ապահովել բնակարանով այն դեպքում, երբ Հայաստանում ոչ մի սեփականություն չունի։ Գիտեք, շնորհակալ եմ շատ։ Հայրենադարձության խթանման ամենալավ ձևը այնպիսի հայրենիք ստեղծելն է, որը գրավիչ կլինի ապրելու, աշխատելու համար և կստեղծի հնարավորություններ։ Հիմա կարող եմ ասել, որ մշակվում է հայրենադարձության մասին օրենք, այս վերջերս մենք նաև օրենսդրական նախաձեռնություն ընդունեցինք, որ հայրենադարձների համար ավելի լայն հնարավորություններ են ստեղծում սեփական գույքի ներկրման համար, բայց ես ուզում եմ, տեսեք, այսպիսի մի հատ հոգեբանական հարց կա, տեսեք, դուք ասում եք հայրենադարձներին բնակարանով ապահովելու ենք, թե չէ,
Vai, este spicii patcherea srec, mi-e spicii javicea, gurmen ca asume care n-a dat snei, bina ca anova, pa oveluen. Pa este cât ne vor în cacați în vorin că bina ca aranciuni. Ci ase, ai simt că ies vor mâna cele mai asta, nu păti bina ca aranciuni n-am, arta gahtem, mica în taruț verea, dar n-am vorin bina ca aranta. Ai simt că pe ce ai asta nu aproh bina ca aranciuni țogi, e ai asta nu-i durs bina ca aranciuni țogi, micev, hătra ca aranciuni samanel. Iar că haina dar sneri aja cu sunt țăragiri într-un moment, și pe znaiv, haia asta nu gât nevogneri aja cu sunt țăragiri, e merg nepatacă, e o razmavaruțiună, merg haina chisneri hamar, hânara voruțiuner stehțelne. Hânara voruțiuner stehțele vor pe zi ireng, ireng, așhatankov, azni, vartar așhatankov, ca rocanam, ireng, caricnere, bavararel, ai tăvum, e benacarani.